Նույն օրը շաբաթներ առաջ 3 հարցում եմ ուղարկել տարբեր նախարարությունների, 2 նախարարությունները շատ արագ պատասխանեցին, չպատասխանեց միայն պաշտպանության նախարարությունը։ Հիմա ես հարցս բարձրաձայնում եմ ստիպված եւ հարցնում 350 օր է անցել արդեն նոեմբերի 9-ից։ Մեր հերոս զոհված տղերքի անունները Պաշտպանության նախարարությունը այն տղերքի մասին եմ ասում, որոնք հուղարկավորված են, որոնց գտնվելու վայրը հարցականի տակ չէ։ Նրանց անունները այդպես էլ չեն հրապարակվել, նրանց հուղարկավորման վայրերը չեն հրապարակվել։ Հիմա հարց. Ինչու չեք հրապարակում անունները եւ ծնողների անունից ես ասում եմ, ես պահանջում եմ, որ միջև նոյեմբերի 10-ը հրապարակեք, եթե չեք ցանկանում դուք հրապարակեք, ցուցակը ուղարկեք ինձ, ես տեղը կգտնեմ հրապարակելու, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը, համեցեք պարոն Կարապետյան։ Ուրեմն զինծառայողների ապահովման հիմնադրամում ամբողջ ցուցակը հրապարակված է բոլոր իրենց տվյալներով։ Խնդրում եմ դա ուսումնասիրեք։ Շնորհակալություն։ Արձագանք խնդրեմ։ Ես այդ կայքի տեղը գիտեմ։ Դա այլ է, իմ ասածը բոլորովին այլ է։ Ես հարցնում եմ, ինչու պաշտպանության նախարարությունը ինքը չի հրապարակում այդ ցուցակները։ Եվ ինչու չի տրամադրում այդ ցուցակները, եւ ես մի առաջարկ կամ որ ավելի լավ հնչի հարցը, ավելի որ տարընթերցում չլինի, ես խնդրում եմ նաև այդ ցուցակում նշվի, թե նրանք որտեղից են զորակոչվել եւ որտեղ են հուղարկավորված, որպիսի նաև վերջ տանք այն խոսակցություններին, որոնք չգիտեմ ովքեր են տարածում, որ Արցախից մի հոգի անգամ չի զոհվել։ Մենք հասկանանք նաև, թե արցախցիները ինչ մասնակցություն են ունեցել այս պատերազմի։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, չեմ կարծում, որ դուք մտածում եք, որ այդ հիմնադրամում հրապարակվածները երևի թե պաշտպանության նախարարությունն է տրամադրել։ Մենք այդ տարբերակով ենք, թե անհրաժեշտ աշխատել։ Կուսումնասիրենք ձեր առաջարկը, որ մենք էլ հրապարակենք անպայման, որոշումը կայացնենք, ձեզ տեղյակ կպահենք։ Շնորհակալություն։